Բարև ձեզ։ Այսօր Հայաստանի ներքաղաքական իրողությունների շուրջ կզրուցենք քաղաքական գործիչ Արամազ Զաքարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Զաքարյան, շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավերքիանոր։ Սեպտեմբերի 19-ին, երբ Ադրբեջան ռազմական ագրեսիա սկսեց Արցախի դեմ և սկսեց ցեղասպանել արցախցիներին, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ չի մասնակցելու, չի միջամտելու այդ ամենին, այդ իրողություններին, որպեսզի Հայաստանը չներքաշի պատերազմի մեջ, որը իբր Ադրբեջանի նպատակն է։ Այդ ժամանակ Հայաստանում տեղի ունեցավ ինքնաբուխ ակցիա, բավականին թեժել, բավականին լուրջ մարդիկ հավաքվեցին Հանրապետության հրապարակում կառավարության շենքի առջև, դուք էլ եք այդտեղ, ես տեսել եմ, ելույթ ունեցաք, այդտեղ ելույթ ունեցավ նաև Համբիկ Սասունյանը, ով հազվադեպ ելույթ ունեցող մարդկանցից է, և թվում է, թե իրավիճակը կարող է այնպիսի կրիտիկական ավարտ ունենալ, որ անկախատեսելի էր ամեն ինչ։ Իշխանությունն էլ իհարկե ձեռքերը ծալած չնստեց, բերեց ուժայիններին, բախումներ տեղի ունեցան, և այդ թեժ շարժումը, ինքնաբուխ հավաքը այսօր չկա, մարեց, վերացավ, ինչու այդ ավարտը ունեցավ։ Նախ սկսեմ սկզբից ձեր հարցադրման, թե այդ օրերին Ադրբեջանի կողմից Արցախի մեր հայրենակիցների դեմ կատարված ցեղասպանության և ագրեսիայի ժամանակ ինչպիսի վարքագիծ դրսևորեց Հայաստանի դրածով, այսպես ասած, ներկայացուցիչը, որոնց ես անվանում եմ դիվերսանտներ, իրենք հատուկ ծրագրով ներդրված են մեր պետական կառավարման համակարգում, և առաջին անգամը չէ, որ իրենց բացահայտում են իրենց գործներությամբ, այդ հայտարարությունը, թե իբր Հայաստանը չի ներքաշվելու, Հայաստանը արդեն ինքը ներքաշել հայ-ադրբեջանական հակամարտության ամենասուր դրվագների մեջ 18 թվականից հետո, երբ 2018 թվականին Հայաստանում թուրքա-ադրբեջանական, մասոնաջհուդական, չգիտեմ, սորոսական այսպես կոչված հեղափոխություն իբր թե եղավ, բայց դա հեղափոխություն չէր, դա ուղղակի Հայաստան ներբերեցին դրածող իշխանություններ, դիվերսանտական մի խումբ, որոնք հատուկ ծրագրով եկել են մեր պետական հիմքերը պայքայելու համար և Արցախը հանձնելու համար։ Եվ այն հայտարարությունները, որ ինքը մինչ այդ կատարում էր, դրանք ուղղակի բացահայտում էին իր դավադիր ծրագրերը։ Նշեմ գոնե մեկ-երկու այդպիսի իր տված հարցազրույցներից կամ իր արտահայտած մտքերից մի քանիսը։ Կհիշեք, ազգային ժողովում, երբ 18 թվականն էր, թե 19 թվականը, ընդդիմադիրներից ոմանք անընդհատ հարցադրում էին անում, թե դուք արդեն 2-3 անգամ է հանդիպում եք Ալիևի հետ, վերջապես ինչ եք բանակցում, մենք պետք է իմանանք այդ բանակցությունների թեման և ընթացքը, ինքը շատ ցինիկաբար հայտարարեց, որ ինչ պետք է, այն էլ բանակցում ենք, հենց այս պահից արդեն բացահայտը զգացում էր, որ ինքը եկել է Արցախը հանձնելու համար, և դա անում է գաղտագողի, հայ ժողովրդից և հայ մտավոր էլիտայից գաղտնի պահելը։ Մի խոստովանություն էլ էր արել այդ ընթացքում, որ ինքը ուղիղ կապի մեջ է Ալիևի հետ։ Միանշանակ, ասում էր, մենք հաճախակի ենք, ուղիղ կապի մեջ լինում, քննարկում ենք տարբեր հարցեր, մենք ընդհանուր հայտարարությունների ենք գալի, բացի այդ, եթե կհիշեք, նաև հետևյալ, ուրեմն, ցնդաբանությունը, երբ ինքը հայտարարեց, թե Արցախի հարցում այնպիսի լուծում պետք է տամ, որ բավարարի Ադրբեջանի ժողովրդին, Արցախի ժողովրդին և Հայաստանի ժողովրդին, ում պարզ չէր, որ Ադրբեջանի ժողովրդին կամ Ադրբեջանի իշխանությանը ինչպիսի լուծումներ բավարարում, այսինքն ամբողջական Արցախի հանձնումը Ադրբեջանին, ինքը հենց այդ ծրագիրն էլ իրականացնում է, և բազմապիսի այդպիսի կամ Մյունխենում իր խեղճացած, նվաստացած հանդիպումը Ալիևի հետ, որտեղ բացահայտը զգացվեց, որ ինքը արդեն գնացել է այդ գործարքին հայ ժողովրդից գաղտնի, և Արցախի հարցում արդեն Ադրբեջանի բոլոր ցանկությունները ինքը կատարելու է։ Ցավոք սրտի, մեր քաղաքական էլիտան և մեր մտավորականները չհասկացան այդ կարևորագույն դրվագները, և հիմա մենք կրում ենք այդ ամբողջի պտուղները, այսինքն մենք հետևանքների դեմ ենք անընդհատ պայքարել, կոնկրետ պատճառը չվերացնելով։ Պատճառը հենց ինքն է, այն չարիքն է, որը ներ է դրվել Հայաստանի պետական կառավարման համակարգում, ինքը իր լրտեսախմբով, մի հատ նայեք սրանց շրջապատում, ովքեր են, Տիկին Վանյան,
վերցնենք առողջապահության նախարար, կրթության նախարար, գյուղատնտեսության, արդյունաբերության, չգիտեմ, պաշտպանության, որ ոլորտը նայում ես, ուղղակի սրանք թյուրիմացություններ են, մարդկային թյուրիմացություն, մարդկային տականքներ, այսպես ասած, որոնց բերել են մեր երկրի հիմքերը քայքայելու և քանդելու, ինչը ցավոք սրտի մինչ հիմա իրենց հաջողվել է, որովհետև մենք անընդհատ սկսել ենք հետևանքների դեմ պայքարել, և այդ հետևանքներից մեկն էլ հենց ձեր նշած սեպտեմբերի 19-21-ը ընկած ժամանակահատվածում, երբ Ադրբեջանը ուղղակի Նիկոլ Փաշինյանի հետ համաձայնեցված, Նիկոլ Փաշինյանի վարչախմբի, լրտեսախմբի հետ այդ գործողությունները փուլ առ փուլ համաձայնեցված բերին հասցրին այն կետին, որ Արցախի մեր ամբողջ ազգաբնակչությանը կանգնեցրին ցեղասպանության եզրին։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյանը? Նախ առաջին հերթին Լաչինի միջանցքը իր ցանկությամբ և իր համաձայնությամբ փակվեց Հայաստանի և Արցախի հետ կապը արդեն 21 թվականից հետո կտրված էր, և 22 թվականի դեկտեմբերին արդեն ամբողջական փակեցին նրանք, և այդ ամբողջական փակելու հետևանքով տեղի ունեցավ 8-9 ամիս բլոկադա, շրջափակում, որտեղ մեր հայրենակիցները կենաց մահու պայքարել։ Դրան զուգահեռ ինքը անընդհատ իր արտաքին քաղաքականության մեջ անընդհատ շեշտում էր ադրբեջանցիների հետ խաղաղության դարաշրջան բացելու, իբր թե մենք գնում ենք այդ ճանապարհով, բացահայտ այն դեպքում, երբ Ադրբեջանը քայլ առ քայլ, մետր առ մետր, գյուղ առ գյուղ, շրջան առ շրջան գրավում էր մեր աչքի առաջ, և պատահական չէր, որ ինքը նման վարկագից պետք է դրսևորեն։ Իսկ ինչու ինքնաբուխ մեր այդ ժողովրդի հավաքը, ես չեմ ուզում ասեմ ձախողվեց, այլ ուղղակի այլ ընթացք ունեցավ, սա նույնպես ներքին համաձայնեցված, իմ կարծիքով, իմ խորին համոզմամբ, ներքին համաձայնեցված քայլեր էին, ժողովուրդը իր ենթագիտակցության սրբագույն իրավունքով ոտքի կանգնեց, հասկացավ, որ այնտեղ արդեն սկսվել է ցեղասպանությունը, և մենք պարտավոր ենք ուղղակի մեր հայրենակիցներին տեր կանգնել, և ոտքի կանգնեցին տասնյակ հազարավոր մարդիկ, ինչ որ մի պահ երևի իմ կարծիքով նույնիսկ 40-50 հազարից ավել մարդ արդեն Հանրապետության հրապարակում իր բողոքի արտահայտություններ դրսևորում, և այնտեղ կազմակերպչական որոշակի թուլություն կար, ես նույնպես ներկա եմ եղել, ես նույնպես կոչ եմ արել մեր հայրենակիցներին զսպվածություն և վերին աշճանի կազմակերպվածություն, հույսներս դնենք մեր վրա, որևէ արտաքին ուժի կամ Հայաստանի իշխանությունների վրա հույս չդնենք, որովհետև բացահայտ երևում է, որ սրանք տանուլ են տալի ամեն ինչ։ Եվ այդ ընթացքում հայտնվեցին, ինչպես միշտ, Նիկոլի Փրկիչները։ Նիկոլի Փրկիչները, ես նկատի ունեմ, կեղծ ընդդիմությունը, որոնց միջոցով ինքը և 18 թվականին եկավ իշխանության, իրեն բերեցին հենց իրենք։ Ու մի նկատի ունեք։ Նիկոլին իշխանության բերեցին նախկին իշխանավորները, որոնք այսօր ընդդիմություն են խաղում։ Մի քանի ակնհայտ բաներ կան, որոնց մասին, եթե ժամանակը բավարարի, կարող ենք խոսել ու համառոտ խոսել։ Այո, նախ առաջի հերթին սահմանադրությունը, մեր երկրի սահմանադրությունը Սերժ Սարգսյանը 17 թվականին փոխեց ընտրությունների ժամանակ, և երկիրը դարձրեց վարչապետական։ Սա նույնպես շատ, այսպես ասած, հեռահար ծրագրով որոշված քայլ էր, սահմանադրության փոփոխություն այնպիսին, որ կարողանան հետագայում այսպիսի մի ճիվաղի բերել, իշխանություն հանձնել, ինչը իրենց հաջողվեց, որից հետո սկսեցին ընդդիմություն խաղալ։ ընդդիմություն խաղալով 20 թվականի խայտառակ պարտությունից հետո, 20 թվականի խայտառակությունից և Նիկոլի պայմանավորված պատերազմը տանում տալուց հետո, իրենք Նիկոլին փրկեցին արտահերթ ընտրություններով։ Եթե կհիշեք, 6 ամսից ավել մեր հասարակությունը ուղղակի երում էր Երևանի փողոցներում, և ես այնտեղից կոչ էի անում, արտերկրից կոչ էի անում համեմատաբար ավելի սթափ մտածող քաղաքական գործիչների, որ դուք այս պահին կոնկրետ մեկ քայլ ունեք անելու, շրջապատում եք ազգային ժողովը և լուծարման եք հասնում ազգային ժողովը, որից կախված է մեր պետության հետագա ընթացքը։ Եթե դուք միայն Երևանի փողոցներում մարաթոնյան քայլարշավներով պետք է ձեր քաղաքական պրոցեսները զարգացնեք, ապա ձախողվելու եք, որևէ արդյունքի չեք հասնելու։
Եվ զգուշացրել եմ նաև, որ ոչ մի դեպքում սրանց հետ արտահերտ ընտրության չպետք է գնա։ Սրանք պետք է ամբողջ խստությամբ պատասխանատվության ենթարկվեն մեր երկրի սահմանադրության և օրենքների համապատասխան։ Այսինքն, որպես պետության դավաճաններ, որպես ազգի դավաճաններ, ամենախիստ պատիժը պետք է կրեն։ Ուր մնաց, թե նրանց նորից հնարավորություն տակ, նորից ընտրությունների իրենց միջոցով վերարտադրվեն։ Իրենք օգնել են դրանց, և հիմա էլ նույնը օգնեցին 22 թվականի սեպտեմբերի 21-22-ին, եթե չեմ սխալվում, անցած տարի, նորից եղավ նման մի բան, եթե կհիշեք, ազգային ժողովի շենքի մոտ էր ինքնաբուխ նորից, և այդ ինքնաբուխ զարգացումները այսպիսի ընդդիմության միջոցով նորից ձախողվեց։ Նրանք եկան, հայտարարեցին, որ մենք հիմա գնում ենք ազգային ժողով, սկսում ենք անվստահություն հայտնելու պրոցեսը, մենք արդեն ունենք 35 ստորագրություն, ժողովրդի կողմից պահանջ դրվեց ներկայացնել այդ ցուցակը ազգանուններով կամ ուղղակի փաստացի ներկայացնել, որ իրենք տեսնեն, կա է այդպիսի փաստաթուղթ, թե ոչ։ Իրենք շրջանցեցին դա և ասացին, դա ազգային ժողովի մեր աշխատասենյակում է, հենց հիմա մենք կգնանք ազգային ժողովի մյուս պատգամավորներին, կզանգահարենք, կհանդիպենք, կկարողանանք համոզել, որ գոնե բավարար թվով ապահովենք անվստահություն և կարող ենք հասնել դրան։ Մարեցին այդ նույն ալիքային ժամանակ, նույնը արեցին հիմա, որովհետև ժողովրդի այդ ինքնաբուխ զարգացումները անկանխատեսելի կարող էր ընթացք ունենալ, թե իրենց համար, թե այս իմ կողմից ձևակերպված դիվերսանտական խմբի, այս լրտեսախմբի համար, իրենք չգիտեին ինչ հետևանք կարող է ունենալ, հետևաբար ուղղորդել էր պետք, հետևաբար այդ ալիքը իրենց ձեռքը վերցնել էր պետք, ինչը ցավոք սրտի հաջողվեց։ Այդ ովքեր որոշեցին այդ կոմիտե կոչված 4-5 հոգին, ովքեր էին, ինչպես ընտրվեց, ով էին իրենք, իրենց կենսագրությամբ արդեն նախկին թալանչին, նախկին իշխանավորը չի կարող լինել ընդդիմադիր։ Նրանք ընդամենը իրենց պայքարի միջոցով փորձում են պահպանել իրենց հուտակածը կամ իրենց թալանածը։ Նրանք երբեք չեն կարող լինել ընդդիմադիր։ Սա իմ խորին համոզմունքն է։ Ընդդիմադիր կլինեն այն մարդիկ, որոնք, որ իսկապես ազգի նվիրյալներ են, իրենց կենսագրությամբ ապացուցել են, մեր երկիրը չեն թալանել, եղել են տարբեր տարիներ, ենթադրենք իշխանության տարբեր օղակներում, բայց իրենց անբասիր աշխատանքով ապացուցել են, որ իրենք նվիրյալներ են ուղղակի, և կան մտահորականներ, մեկ շատ մտահորականներ ունեն, որոնք կարող են լինել այդ նվիրյալները։ Դրա համար ձախողվեց մեր այս ժողովրդի, ուրեմն, ալիքը, շարժումը, որը կարող է ես վստահեմ, եթե ճիշտ ուղղորդվեր, ես համոզված եմ, որ մենք այսօր կունենայինք այլ իշխանություն։ Նիկոլ Փաշինյանը իր լրտեսախմբի հետ կլիներ ազգային անվտանգության ծառայության մեկուսարաններում, ընդդիմությունը արդեն կլիներ քաղաքական լուսանցքից դուրս և կսպասեր իր հերթին դատապարտման, որովհետև բոլորը այս մեր երկրի, մեր ժողովրդի դեմ կատարել են մեծագույն հանցագործություններ, իրենք պարտավոր են պատասխան տալ այդ հանցագործությունների համար։ Միգուցե այդ մարդիկ վախենում էին բախումներից, ի վերջո գիտենք, որ այս իշխանությունը ամեն ինչի պատրաստ է, արյունահեղության պատրաստ է բոլորի վրայով տրորելով անցնել, միայն թե իր իշխանությունը պահպանի։ Միգուցե այդ արյունահեղությունը ասեցնելու համար մարեցին այդ շարժումը։ Եվ ներեցեք ընդհատեմ, ոստիկանությունից էլ ներքին ինֆորմացիայի արտահոս կար, որ դժգոհության ալիք է հասունանում, շատերը արդեն չեն ուզում դուրս գալ ժողովրդի դեմ, կարող էր այդ պահին այդպիսի հեղաշրջում էլ լինել ներսում։ Ես մի փոքր պատմական ակնարկ պետք է անեմ Մովսես Գորգիսյանի արտահայտած մտքերից։ Մովսես Գորգիսյանը իմ և գաղափարական, և մարտական ընկերն ու հրամանատարն է եղել, և իմ քաղաքական գործունեության մեջ մեծ հաշվով ես նաև պարտական եմ Մովսես Գորգիսյանին։ Մովսես Գորգիսյանը մի առիթով, երբ ասացին, որ ոստիկանությունը, ռուսական բանակը այդ տարիներին Երևանում է, պրովոկացիաների, սադրանքների է գնալու, ինքը հանրահավաքի ժամանակ հայտարարեց, որ թող վախենան նրանք, ովքեր կգնան սադրանքին, մենք սադրանքից վախենալու ոչինչ չունենք, մենք ազնիվ պայքարի ենք դուրս եկել, և մեր պայքարի ավարտը պետք է լինի հաղթանակ։
Հիմա եթե իրենք փորձեին իհարկե իրենց ձեռագրի մեջ դա ակնհայտ երևում է, որ անթադ գնում են ընթարումների, անթադ ոստիկանությանը հրահրում են, որ ժողովրդի դեմ ուշ կիրառի, բիրտ ուշ կիրառի։ Բնականաբար մենք ինքնապաշտպանվելու եւ իրավունք ունենք եւ պարտավոր ենք մենք ինքներս մեր արժանապատվությունը պաշտպանել։ Եվ պատկերացրեք, եթե մեր ժողովուրդը այդքան տարական հարցերը դիտակցեր, համախմբվեր, այդ ոստիկանությունը ոչինչ չէր կարող անել։ Անելու դեպքում ամենախիստ պատիժը կստանար հենց փողոցում ժողովրդի կողմից։ Պատմությունը նմանատիպ շատ դեպքեր ունի, երբ բռնակալը փորձել է ժողովրդի արդարացի ցասումը ուժի, զենքի միջոցով կիրառել, ինչ որ պահի միգուցե հաջողվել է, բայց հաջորդ քայլը ավելի սաստիկ և սոսկալի է եղել ժողովրդի կողմից, հակահարված է։ Եվ մենք այդ ժամանակ իրավացիորեն կարող էին և ոստիկաններին և իրենց հետ վարվել իրենց ձեռագրով։ Ի վերջո նաև ասեմ, որ ինչպես թուրքը մեր դարավոր թշնամին, այնպես էլ իր կողմից ներդրված այդ դիվերսանտական խումբը վախենում են միայն ուժից, երբ իրենց դեմ համարժեք ուժ եղավ, իրենք սկսելու են արդեն աղերսել, խնդրել, աղաչել, պաղատել։ Մեր պատմությունը դա ցույց է տվել մեզ։ Իսկ երբ տեսան, որ մենք սկսեցինք անընդհատ նահանջել, իրենք անընդհատ տրորելով կանցնեն առաջ։ Կարծիք կա, որ այդ շարժումը հետ նահանջեց, մարեց նրա համար, որ մարդիկ զբաղվեցին արցախցիներին ընդունելով, նրանց հոգսերով, տեղավորելով, կացարանի հարց լուծելով։ Հնարավոր է, որ երբ որ այս ամենը անցնի, արդեն արցախցիների մինիմալ խնդիրները լուծված լինեն, տեղավորվելու, կացարաններով ապահովելու, նոր շարժում հասունանա։ Նորից պետք է մի փոքր պատմական ակնարկով ես այս հարցին անդրադառնամ։ 92 թվականին Շահումյանը երբ հանձնեցին, այդ ժամանակ նույնպես բազմաթիվ փախստականներ ունեինք, բայց դրան զուգահեռ մենք կամավորական ջոկատներով, խմբերով առաջնագծում պայքարում էինք, ոչ մեկս հետ չկանգնեցինք։ Նույնը Մարտակերտի ինչ որ հատված, երբ 92 թվականին հանձնեցին, մեր հայրենակիցները, փախստականները այդ ժամանակ, այսպես ասած, գալիս էին Հայաստան, կռվողները և այն մարդիկ, որոնք որ հասկանում էին, որ հիմա արժանապատվության և հայրենիքի պատվի պայքար է, իրենք առաջնագիծը չլքեցին և հասանք հաջողության։ Հիմա ինչ է նշանակում Արցախի մեր հայրենակիցները, քանի որ գալիս էին Հայաստան, բոլորս մոռանանք մեր երկրի անվտանգությունը, բոլորս մոռանանք, որ մեր երկրում Չարիքի կենտրոնը գտնվում է կառավարության շենքում եւ ազգային ժողովում եւ պատրաստում է խաղաղության խաչմերուկ բացել ինչ-որ անհասկանալի ձևակերպմամբ։ Դա ես կասեի, ոչ թե խաղաղության խաչմերուկ, այլ Հայաստանը ամբողջությամբ ոտնատակ են տալի, ինչպես ինքն է շատ ներողություն սայն բառապաշարը չէ, բայց ստիպված պետք է լինեն երբեմն իրենց բառերով իրենց անդրադառնան։ Այն կոշիկ լիզող լպստողը, որ ասում է, ինքը հիմա և ադրբեջանցիների և թուրքերի կոշիկները լպստում է, ինքը փալաս է դարձել, և այդ փալասը նաև մեր երկիրն ու մեր այս դարավոր հազարավոր պատմություն, հազարավոր տարիների պատմություն ունեցող հրաշալի մեր ժողովրդին փորձում է իր հետ դարձնել այդ մակարդակին։ Խոսենք ձեր մարտական ընկերոջից, Ալբերտ Բազեյանից։ Նախկին քաղաքապետը երբևէ վերջին շրջանում ակտիվ քաղաքական ելույթներով հանդես չի եկել, ակտիվություն չի ցուցաբերել, բայց ինչու հայտնվեց նման սկանդալի, նման աղմկոտ պատմության մեջ, թե նախապատրաստում էր այս իշխանության դեմ ինչ-որ ահաբեկչական գործողություններ, չգիտեմ ինչեր, ինչու դուք ավելի լավ տեղյակ կլինեք մոտ լինելով։ Նախ մի քանի խոսքով ես փորձեմ ներկայացնել Ալբերտ Բազեյան անձնավորությանը, մարդ հային, մարդիկին, զինվորին մեր երկրի։ Ես բախտ եմ ունեցել իր հետ նաև աշխատանքային գործունեության ընթացքում ճանաչել իր բնավորության տարբեր գծեր։ Եվ պետք է ասեմ, որ առանց վարանելու ասեմ, որ իմ ճանաչած եզակի մարդկանցից է, որ պետական կառավարման ապարատում իրեն դրսևորել է ամենաազնիվ, ամենահամբասիր և մաքուր ձևով։ Ես ինչ-որ ժամանակահատված նաև քաղաքապետարանում աշխատանքի ժամանակ զգացի, որ անգամ այն ժամանակվա նախագահ կոչված Ռոբերտ Քոչարյանի անձնական ցանկությունը, որ հիմա արդեն հայտնի է հաղթանակը զբոսայգու այդ հատվածը, երբ ուզում էին սեփականաշնորել և հյուրանոց կառուցել,
Բազեան Ալբերտը ուղղակի քաղաքապետի որոշում չտվեց։ Ես դրան լավ տեղյակ եմ։ Ինքը հասկանալու որ դեմ է գնում Ռոբերտ Քոչյանի ցանկություններին, բայց նա ասաց որ ես չեմ կարող նման բան թույլ տալ, որովհետև սա կնշանակի մեր ժողովրդի ամբողջ, ինչ ասեմ, երեսի թքել։ Ոնց կարող ենք մենք նման բան անել, չարեց, որի համար պատժեցին իրեն, պաշտոնից հեռացրեցին։ Ինքը ազնիվ մարդ է, քաղաքականությունից դուրս էր եկել մի որոշ ժամանակահատված, վերջերս նորից փորձեց ակտիվություն դրսևորել, մարտական ընկերների հետ, հրամանատարների հետ, հավաքներ էր կազմակերպում, քննարկում էինք Հայաստանի Արցախի ներկա իրավիճակը, անելիքները, և մի քանի անգամ, եթե չեմ սխալվում, հեռուստատեսությամբ նաև ելույթ է ունեցել, թե այդ հավաքները ինչ նպատակ են հետապնդում, իրենց անելիքները որոնք են, անհրաժեշտության դեպքում նորից պետք է գնանք մեր հայրենիքի սահմանները պաշտպանելու, առաջնային խնդիրը դա էր, որից հետո նաև ունենք ներքաղաքական խնդիրներ, միգուցե նաև այստեղ կար պատժելու այն մոլուցքը, ինչը այսօր մենք տեսնում ենք, արցախյան պատերազմով անցած որոշակի արդեն հեղինակություն և պատմություն թողած մարդկանց ուղղակի ոչնչացնել։ Եվ այսօր Հայաստանի բերդերը, մեկուսարանները բազմաթիվ նմանատիպ մարդկանցով են լցված, դրան զուգահեռ նաև ադրբեջանական բերդերում տարապում են մեր հայրենակիցները, որոնք Արցախի պայքարի մեջ շատ լուրջ ներդրում են ունեցել, անկախ նրանից իրենց պետական գործնեության ընթացքում ինչպիսի չարագործություններ են կատարել, այնուամենայնիվ սա մեր ժողովրդի խայտառակությունն ու խարամն է, նվաստացումն է, մենք մեր չարագործներին, մեր օրենքով, մեր պետության մեջ պետք է պատժենք, իսկ թողնել օտարը, որ մեզ սրանով նվաստացնի ամբողջ աշխարհի առաջ, սա նշանակում է ուղղակի մենք ազգ չենք, մենք ցեղախումբ ենք, որի հետ ինչպես կուզեն, այնպես կվարվեն։ Ցավով եմ ասում, բայց սա է։ Բազեանի հետ կապված սա քաղաքական պատվեր է, և ուղղակի ես կարող եմ ասել նաև ամոթ այն մարդկանց, որոնք Բազեանի հետ ճանապարհ են անցել և այսօր իշխանության ինչ-որ օղակներում են, կամ այս իշխանությունների սատարողներ են, կամ ժամանակ առ ժամանակ հանդիպում են հենց այս չարագործի հետ, բայց մեկ բառ անգամ չեն ասում, լավ, Բազեան Ալբերտը ինչ էր արել, այդ ինչ կեղծ հոդվածներ եք փորձում մարդու վրա դնել, Բազեան Ալբերտը երբեք խումբ ձևավորող կամ ահաբեկչական գործողություն անող անձնավորություն չէ, նա ինտելեկտով բարձր մարդ է, ոնց կարող եք նման մարդուն դուք կեղծ մեղադրանքով տանել և այսպես նվաստացնել, որևէ մեկը չի խոսում, իրենց անվանում են լեգենդար հրամանատարներ, երկրապահներ, հիմա այն բոլոր մարդիկ, որոնք պատերազմով են անցել, իրենց երկրապահ են անվանում և այսօր կամ լռում են մեր աչքի առաջ, բոլորիս աչքի առաջ, հայրենիք են վաճառել, հայրենիքի մի մասը վաճառել են, հաջորդ մասն են ուզում վաճառել, այդ մարդիկ լռում են կամ կանգնած են այս դիվերսանտական խմբի մոտ, նրանք բոլորը երկրածախներ են, երկրապահ և երկրածախ, իրենք դարձրել արդեն երկրածախ, որովհետև երկիր ծախողի կողքը չի կարող իր կյանքը նվիրաբերած մարդը, այ ես իմ օրինակով կարող եմ ասել ուրիշների, որպեսզի ոչ մեկ իրեն վատ չզգա, ես ինչու որևէ իշխանական որևէ մեկի մոտ չեմ կանգնած, որովհետև ես իմ կենսագրությունը հարգում եմ, ես անցած ճանապարհ ունեմ, ես ինչի համար եմ պայքարել մեր երկրի անկախության, ազատագրման համար, Արցախի ազատագրման համար, այսօր ոնց կարող եմ ես այդ ամեն ինչը մոռանալ, դնել մի կողմ, ասել լավ, նա թող մնա պատմության համար, հիմա այսօր ինձ պետք է կանգնեմ այս իշխանության, սրանք բոլորը ուղղակի դատապարտված են մեր ժողովրդի խարանին և ինչ ասեմ, այդ ստորացմանը, մեր ժողովրդը ամբողջական իրավունք ունի ստորացնելու նրանց, ովքեր որ այսօր պաշտպանում են սրանց այս իշխանություններին, բայց իրենք իրենց ներկայացնում են իբր երկրապահ են եղել, պատերազմով են կանցել, ազատագրել են, ո՞ր են ձեր ազատագրացողերը, այլ լեգենդար հրամանատարներ, ինչու մի բերան չեք ասում, ես ո՞նց ծախեցիր Արցախը, քանի միլիարդ վերցրեցիր այդ Արցախի վաճառքի համար, մեր ընկերների արյունը ո՞ւ վրա վաճառեցիր,
գերեզմանները ու թողեցիր, մեր տասնյակ հազարավոր պատմամշակութային արժեքները ու թողեցիր, ինչու համար, այդ ինչպես կարող եք մոռանալ? Եվ դրանց ես բոլորը, բոլորին անվանում եմ երկրածախներ, իրենք արդեն ծախում են մեր երկիրը։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ Հայաստանի ներքաղաքական իրողությունների շուրջ զրուցում էին քաղաքական գործիչ Արամազ Զաքարյանի հետ։ Միշտ նոր հանդիպում։